Good day. I'm Dr. Rani Kalajan. Oh, yes, Dr. Rani Kalajan. Ես Մարետա Խուրշուդյանն եմ եւ շատ հաճելի է նորից դոկտոր Կալաջանին հանդիպել այս ձևաչափով։ Շատ հետաքրքիր հարցազրույց էր անցած անգամ, շատ ուսուցողական ու մեծ ցանկություն ունեի այս անգամ եւս մի քանի հարցեր ձեզ տալ, եթե թույլ տաք։ Շատ passionov energiaiov girkov cerhedem Շատ հաճելի է եւ իսկապես ձեզնից միշտ այդ դրական էներգիան գալիս է բայց ուզում եմ մի անձնական հարց տամ երբեւե բարկանում եք զայրանում եք լավ արում եք մարդիկ ասում են որ քու համբերությունը գարձես չափ չունի անսահման է Բայց անշուշտ բնական է Մարիետա ջան որ բոլորս ալ հարգանում ենք հուսանք որ զայրության չի հասնում այն է կարևորը որ չափանիշը եւ ինչպես են կառավարում բարգությունը բարգությունը ինքնին զգացում չի արդյունքն է It's the iceberg, անգլերենով ասում են, ինչ որ մենք տեսնում ենք մարդոց վրա, իսկ դագը այնքան սկացում, 300-ից ավելի սկացումներ կան Մարիետա ջան, իսկ մենք հազիվ 3 կամ 4-ը օգտագործում ենք, նույնիսկ Ամերիկայի մեջ, ես յուրահատուկ չի հայերի համար, ասում ենք, բարգացած ենք, ուրախ ենք, տխուր ենք, տերևս ալ, Երեք հատ ընդհանրապես, դու ինչ խորում ես ընդհանրապես, որը սկացումները ավելի արդահայտում են Հայաստանում? Հայաստանում երևի էլի տխուր եմ, ուրախ եմ, ուրախը ավելի հազվադեպ ցավոք սրտի, քան տխուր եմ, զայրացած եմ, կատաղած եմ, այդպես էլ ենք, չէ՞ ասում։ Եվ վախ։ Ավելի գերադրական աստիճան ենք ասում։ Այո, եւ վախ։ Վախնալ շատն օգտագործում։ Ուրեմն հանգստանում ենք, երևի դա է, տագնապան հանգստություն։ Այո։ Հիմա մենք բացահայտ ուզում էի հասկանալ, քանի Google-ի թարգմանությամբ, երբ որ արձանագրեցի disappointed, հիասթափություն ցույց տվա, երբ որ frustration տրի, հիասթափություն։ Մեզ համար երկուքը տարբեր են, disappointed gum frustrated իսկ դուք դարբերություն չեք տնում այդ երկուքի մեջ իրականում քանի որ frustrated հայերեն բառ չի կարծում եմ մենք ունենք իր համարժեքը եւ ֆրուստրացիա հենց այդպես էլ կիրառում ենք մասնագիտական գրականության կամ շփումների մեջ հենց այդպես էլ ասում ենք ֆրուստրացիա որը բացատրում ենք նրանով, որ դա այն բացասական հույզերն են, որոնք առաջանում են, երբ որ մենք մեր նպատակին չենք հասնում։ Այսպես ենք սահմանումը տալիս ֆրուստրացիայի։ Իսկ հիասթափությունը կամ disappointment-ը ինքը փոքրինչ այլ երանգ է արդեն ունենում, ինքը ոչ թե հիասթափություն է, կամ կարող է լինել նաև հիասթափություն այն ճանապարից, որը մենք անցել ենք, բայց չենք հասել նպատակին, դա էլ է հիասթափություն։ Բայց կարող է լինել նաև հիասթափություն անձից, հիասթափություն սեփական անձից, ինչ-որ որոշ դեպքեր։ Այո։ Բայց իրականում այսօր ասեմ, որ պատահական հարցը չտվեցի զայրանալու, բարկանալու հետ կապված, որովհետև շատ էի ուզում, որ փորձենք խոսել նաև զայրույթի կառավարման մասին այսօր միասին։ Այո։ Քանի որ ինքը բավականին տարածված հույզ է եւ նաեւ ասեմ, որ մենք իմ կարծիքով ազգային այսպիսի մոտեցում ունենք, որ սա նեգատիվ հույզ է, վատ հույզ է, որ բարկանալը վատ երևույթ է, հանրային վայրում բարկացած խոսելը տգեղ երևույթ է, այսինքն հասարակությունը այս երևույթը քննադատում է։ Դուք ևս գտնում եք, որ բարկանալը վատ երևույթ է, դա վատ ու մարդը չպետք է դա ունենա, թե դա նորմալ ռեակցիա է արտաքին աշխարհի ինչ-որ իրադարձությունների։ Շատ լավ հարցում է Մարիետա ջան, այո բնական զգացում է, բայց այսինքն ուրիշ բաներ կան, որ բնական են, ինչպես զուգարան գնալ,
փսխել եւ այլն, բայց ասենք փսխելը օքեյ, ադիգա ուզելով չէ, այսինքն աս մարմինը ասենք քանի սպազմի մեջ մտնել եւ դուրսանել, քանի թունավոր բան մգերած ես, սկացական օրենալ ադիգա փսխելու կամ փորհարության պես բան մնե, բե չէ անիգա ժողովրդի արչեվը լավ, պետք է գարենաս տուն գարավարել այդ բաները, սկացումները։ Անոր համար ուզում եմ գնալ մի քանի քայլ ետ, որովհետև հարգությունը արդյունքն է, նախ պետք է նայենք ինչից է առաջացնում այդ զայրույթը, այդքան առակ բարգանալու, չկարենալ խոսակցության տոնը, մագարտակը, բարերը ընտրելու այդ գիտակցությամբ մոդենալու հարցին, այդ կնշանակի, որ արդեն դու կոնտրոլը, կարողությունը, ղեգը գործընծուցած ես ու անցդ կառավարելու։ Ուրեմն մենք օգտագործում ենք, անցյալ անգամ ցույցաբերեցի այս բանը, էջը, որ գսե սկացումները կառավարելու և սնուցանելու իմաստություն, սկացական իմաստություն, երբ որ տեսնեք ամբողջ սկացումները, դոխրություն, հիաստապություն, ամոթ, անհանգստություն, վախ եւ այլն, եթե այդ զգացումները չգարավարենք, տեսեք սլակները ինչպես գնում են դեպի պարգություն, զայրույթ, որովհետեւ եթե մյուս զգացումները չգարավարենք, պիտի առանց մեր գիտակցության պիտի ըլլան պարգություն, մենք այլևս ռեգը գործունցուցած պիտի լանք, ինչպես սարի վրա հոս ասում են սև սար, ու որ չես տեսնում, սարած է, և մեքենան ռեգը գործունցնում ես, և սահում դեղմը պշրվում և այլան, աղետի մեջ ես մտնում։ Մենք ապարերով գրնանք այդպես ռեգը գործունցնելով և գործանենք, մենք մեզ և մեր հարաբերությունները։ Ուրեմն, այո, շատ դքեղ է հանրության մեջ զայրանալ, բարգանալ, բարձրացնել ձայնը, այն կնշանակի, որ գիտակցությունը և ուժը, կարողությունը չունես, որ մարդու պես բարեր օգտագործելով արտահայտել քու սկացումներդ, գնալ հիաստապություն, դոխրություն, մտահոգություն, և գսես անցին և պատահարին այդ մեկ բանը, ինչ շատ մտահոգություն է պատճառում կամ հիաստապվում է, ես ուզում եմ հեռանալ այս միջավայրից, որ մի քիչ գարենամ ինքս կառավարել, և հետո կխոսենք մի քանի ձևերով, ինչպես կգնանք մենք մեզ ավելի կառավարել, որ այդ վիճակի չհանցնվինք։ Ճիշտ եմ հասկանում, որ զայրույթը փաստորեն բարդ հույզ է, նշանակում է, որ զայրույթի մեջ կա և տխրություն, և հիաստապություն, և վախ, և անհանգստություն, այո, բոլոր բացասական հույզերը կարծես թե սենց գումարվում են և մարդու մոտ լինում է զայրույթի պորտքում, այո, և հետո ոչ թե միայն այսօրվա սկացումներն են, որ վրա-վրայի կողքովի փլուրի պես հետո զայրույթն է գնալալ Երևանից, չծնած ընտանեկան պարգությունները, սերնդային խնդիրները, աշխատանքի մեջ պատահած բաները շատ կարևոր են, և հետո ընդհանրապես ուր է բայթում դուն դան մեջ, քանի որ գալիս են բան փլուրի պես, և որ դուն է գալիս, այլևս հանգստանում է մի ձևով հանգստանում, որ այլևս ասենք դնորեն բան ուրիշ անցիկ չգան, և բայթում է, ով է այնադեն հորիզոնական վայրակությունը, որ խոսեցանք անցյալ անգամ, այդ է, մենք մեզի մեր եղբայրներին, քույրերին, ընտանիքներին վնաս ենք անցնում մեր թունավոր բարերով, բարերը ճիշտ գտունավորեն մեզ, և որ զայրույթով ես խոսում, փամփուշտից ավելի եսպես սրդին մեջ մնում է, իսկ ասենք ցավը, ձերքի ցավը ասենք կամ գդրվածը գտնա փուժվի, այո, գտնա
հետ մցկել, սպի մցկել, բայց այդ սրդինը, քանի չի երևում, ավելի թունավորվում է, քան ինչպես ոյո մեկ infection կամ փորփոքում, թունավորվում է օրնակի համար, եւ ացևով չես կարող դուրս գալ այդ dynamics-ն կամ այդ անեն, սովորութենեն. Մարդիկ երեք ինձ ասաց client-մը, ես դեսնում եմ, որ pattern, ինչպես կսեն, it's a pattern. Կրկնվող գործողություն, սովորություն. Կրկնվող. Այսին շաբթվա մեջ, մինչև հինգ շաբթի լավ է ամուսինը, հինգ շաբթի արդեն... Օրինաչափ. Արդեն բորդկում է, արդեն չի կարող պանանել, ռեգավարել իր զգացումները։ Եվ սկսում է գնոջ հարգանալ, վատ խոսկերով, դուն վատ ես, դուն փող չես շահում, դու արժեք չունես, ես եմ փող բերում և այլն այս պաներով։ Այս պաները որոշ, ասենք, ընդանեկան երևույթները պետք է ուղակի առաջին օրեն բարեփոխվի, այսին ինչ իմաստով, չսել, որ ո վնաս չունի, հոգնած է, ո վնաս չունի, ասանք է, ո պատրվակներ դալով ընդունիլ այդ անընդունելի զայրույթը, անընդունելի ցեբով պորտկալը, կարող ես ամեն մարդ նորմալ է, որ զայրույթ ունենանք, բայց պետք է բնական և, let me say this in English, socially acceptable, ընկերային... Սոցիալապես ընդունելի, ընդունելի ծևերով, սել, որ պետք է հերանամ, ինձ շատ ազդում է, կամ անհանգստացնում է, կամ ամաչում եմ, կամ ինչ-որ է զգացումը, ինձ առիտ տվեք, ես պետք ունիմ, I need a time out, ասում ենք ոս։ Երեխաներում համար չէ միան time out-ը։ Չափահասներն էլ պետք ունին ժամանակ, որ իրենք իրենց զգացումները գառավարելու, խորունգ շունչ առնելու և դարբեր տեխնիկներ կամ strategy-ներ գրնանք խոսիլ հետո, բայց այսիկա սովորական չառնել, չսել, պատրվակ չդալ, քանի որ անգամը, որ պատրվակ դրվի, այս բանը կշարունակվի և հում կթնե, այսին, ավելի կխորունգանա, հետո ավելի երկար պիտի տևե հասկանալ, բուժել, հասկացվել այս ամենը, որովհետև գինը, զավակները այս ամեն զայրույթի ականատես են դառնում։ Այո, հիմնականում զայրույթը իրոք պորտքում է այնտեղ, որտեղ մենք մեզ անվտանգ ենք զգում, որտեղ զայրույթին զայրույթով չեն արձագանքի, իսկ դա որտեղ է բնականաբար մեր ընտանիքներում, մեր հարազատների մեջ է։ Բայց լավ, իսկ ինչից է առաջանում զայրույթը? Նա ասեցինք բարդ հույզ է, բայց ինչն է առաջացնում զայրույթը? Որովհետև մենք դգար ենք ավելի մեր սկացական emotional, սկացական intellectual, ինչ եք ասում, սկացական հուզական բանականություն, հուզական, այո, իմաստության մեջ դգար ենք, ուրեմն ավելի մեր ժամանակը դալիս ենք մեր profession-ի վերապերյալ, կարիրի վերապերյալ, ավելի մեր միտքը զարգացնելու, իսկ վար հոսքի վար պետք է իջնենք սիրտն զարգացնելու, սրդի արտահայտությունները զարգացնելու, միան մտքով չենք կնար առաջանալ։ Շատ ոնց արդեն 30 տարի է հետազոտումները հոսքու ցուցաբերեն, որ it's not IQ, it's EQ, emotional intelligence. Պերել թլուխեն վար սիրտը, ինչ ես զգում, այս նոր նյութը կաղելով, կամ սորվելով, այս նոր ճամպան գդրելով, ինչ ես զգում, ամեն օր ասենք կարևոր է, որ հույզերը
ստուգել, ասենք առավոտ ելնել եւ check-in, մենք ասում ենք check-in, դամ scan, այսին աչքերը փակել եւ կլխից, մազից, մինչև մատկից, ոտկի մատնի ծայրերը, դեսնել, որ ինչ ես ուզում, ինչ զգացումներ ունես, ուր է ավելի ճնշում, ուր է ավելի տաք, ուր է ավելի ասեղ, ասեղ, կամ ասենք տարբեր բաներ ես ուզում, եւ առնել աս էջը եւ դեսնել, ինչ զգացումներ են այդ օր քեզ մեջ անդրադառնում. Այդ զգացումները, որ ընտրես, եւ արդահայտես, այնա դեն արդեն թույլ տված կլաս։ Բրա, այսին վրա վրայի այդ փլուրի պես, որ ասում էի, փլուր չես սարկում, սկասական փլուր, որ պիտի լա հետո բայթում։ Այդ թուն առաջ նես առնում, որ մեկ ամեն օր կամաց-կամաց փոքրիկ-փոքրիկ դուրս ես դալիս, որ ծայրույթի հասնելու, չի հասնում այդ ծայրույթի, արդեն դուրս ես դալիս թույնը։ Ամեն օր երբ որ այս բանը շարունակականություն ունենաս, պրակտիս ունենաս, սովորես, որ ամեն օր ինչպես գնում ես բանիկ եւ ֆիզիկական աղտերը դուրս ես անում, տոքսինները, նույնպես սկացականն ա պետք է դուրս անես։ Այս բանը երբ որ ստանցնես, ավելի շատ նվազ չափսով, նվազ frequency, առաջականության պիտի զայրանաս, եւ ամեն անգամ ավելի փոքր պիտի լա զայրության քո մագարտակը, ծևագերբը, արտահայտությունը, եւ ամեն անգամ ավելի պիտի դիրաբեդես թուն քեզ, եւ ավելի քիչ պիտի աստվիս, որովհետեւ փարգությունը ոչ թե միան ասենք անհարմար է, on, I think, on the care angerain mkhavi mech anharmar e aitpes varvil entumbachi aroch che fizikaganin algaste hima ayn antsa vor portgatsogh e hetazodumnere tsutsaperumen vor anonk aveli ugherain tjvartyunner unen aveli tiroidi hormoni դգարություններ ունեն, ավելի սրդիցավ, սրդագատված, ճնշում եւ այլն ունեն, ավելի ստամոքսային, աղիքային եւ մարսողական դժվարություններ ունեն, պարտություններ, որովհետեւ ամեն անգամ, որ զայրույթ ունենանք, մեր ասիդի մագարտակը ստամոքսի մեջ, աղիքների մեջ կբարձրանան։ Ասիդը մեզ անհանգստացնում է, գազը դալիս, գամ փորհարություն, գամ ցավ, խտացավ է գասում, գամ տարբեր ցավեր, փորի ցավեր են անում, այդ ամենը հետո մգանները, զայրույթը մգանները բրգում է, երբ որ մգանները բրգված է, ավելի զայր քեզ զայրույթ ես զգում, որովհետև զգում ես, որ չես կարող հանգստանալ։ Ուրեմն մի քանի բաներ գուզեի, առաջարկություններ գուզեի անել, որ առաջին բանը, ասենք, եթե դարբեր անց մթուրսեն քեզ անհանգստացնում է, ասենք օրնակի համար վարորդները, գիտես որքան են այս, ինչ եք ասում, շչակը, միշտ բան շչակ, այն ազդակի վրա, այո, սեղմած ձեռքը, սեղմած պանց, այո, ցերքը սեղմած, ռա։ Եվ ընդհանրապես ինչ անդրադարձը, ինչ է մույս վարորդին, զայրույթ, բարգանում են, մադեր են տրում բադոհանից դուրս, կորում են, նույնիսկ մեքենան գեցնում են, դուրս են գնում եւ իրար հետ գրվում, շատ անտեսած եմ այս ամեն բաները։ Հիմա ես եւ ուր որ ճամփորդենք, մենք իմաստալից աշխարհով 50 երկրներ ծառայած ենք, ամեն երկիր այս դժվարությունները ունի, ասում եմ փոխանակ զայրանալու, ասա, օ, շչակը շատ լավ է աշխատում, հիմա փորձիր բադոհանը ծրպիչը, եւ խնդա ծիծաղիր, ծիծաղը
քեզ արիտ կուտա ավելի թթվածին ներս առնես, շունչ առնես, եւ այդ փարգոթենեն մի քիչ հերանաս, եւ ավելի քիչ ինչպես որ ասում են անցնական առնես, երբ ենք զայրանում ավելի, երբ առնում ենք մյուսների ասած խոսքերը իբր անցնական վիրավորություն, անցնական մեր իգոյին է ասում. Երբ որ մենք անցնականից հեռանում ենք եւ ասում ենք, օ, ինչ որ ինքը գիշերը չէ քնածած, շատ անհանգիստ է այսօր, խերջ մարդ, աղոթենք այդ մարդուն, բոլորովին դայնամիկսը կփոխվի, փոխանակ բորալու իր մե ավելի, ինչ է մեր ընդհանրապես օտոմատիկ բանը, վերաբերմունքը, օ, ինքը կորում է, մենք ավելի ենք կորում, մրցումի ենք ենթարկվում, անսկալաբար, բայց երբ որ խորունքշուն չանես եւ անցնական չանես այդ արարողությունը, ինչ որ պատահեցավ, եւ ասես, որ օ, խիղճ մարդը շատ վատ օր ինչ որ սկացումներ ունի, աղոթենք իրեն եւ ասենք, բոլորովին կհանդարտի սատակությունը, չերմությունը, ինչ որ կսկասա ծայրույթեն, շատերը չերմություն կսկան, տակություն կսկան եւ այլն, անո բոլորը այդ թթվածինով կհանդարտի եւ կսես, որ աշխարհի վերջ չէ, երկու րոպե հետո կհասնիմ, եթե ասենք մեքենան առաջը կդրեց եւ այլն ինչ որ պատահեց, եթե փորորը լավ են, առողջ են, վթար չէ եղած, խորունք շունչ, եթե մեկ շունչ չեղավ, դասը շունչ, ասում է ինչ է մեծերը, խորունք շունչ հաշվիր նոր կտրես, այո, էդալգա, յա շունչը եւ ժամանակ պիտի հանդարտիս եւ պիտի անդրադառնանք, որ ինչը մեզ անհանգստացուց եւ զայրություն պատճառեց, անգամ այդ որ գարանք հասկանալ մեզ ինչ է այսպես անհանգստացնող, անգլերեն ասում ենք մեր գոճակները ով է գողում, չգիտեմ այդ թարգմանվում է հայերենի, երևի չէ, բայց who's pushing my buttons, don't let people push my buttons, չթույլատրել, որ ուրիշներ մեզ քրքրեն, խոցելի տեղերին կպնեն, խոցելի տեղերին կպնեն, այո, նախտում պիտի գիտնաս ինչ է քու խոցելի տեղը, այդ շատ կարևոր է, պաշտպանես ցուն քեզ եւ հետո սորվիս ավելի անչատանաս, որ ինչ էր արդյոք այդ անցին, այդ ինչու այդքան ուժ տվի ադայնցին, որ իմ խոցելի գետերը սկրցավ, լավ մգոխել, որ ինձ այսպես զայրույթի մատնեց, եվ որ ընդհանապես կլայնտներ են գալիս գրասենյակս, ընդհանապես ամուսինները ասում են, ինքը ցույց են տալիս, ինքը գնոջը ցույց են տալիս, ասա ինքն է միշտ ինձ փարգացնում, ես ասում եմ, նայե քանի մատ քու գոմը դե, այդ նշանակում է, որ քու զգացումները թուն ես, որ կառավարում ես, ոչ թե այդ մեկ անձը, անոր համար մեդիտացիայի մեջ մենք բռնում ենք մեր ցուցամատը, որ իգոն է, իգոն ուզում է միշտ ուրիշների վրա թափել դժվարությունները, իսկ մենք մեր բարդականությունն է նայքանի մատ մեր կողմն է, եւ մենք պատասխանատվությունը ստանցնենք մեր ղեկին դերը ըլլալու, շատ լավ խորհուրդներ, կա՞ էլի ինչ-որ գործնական խորհուրդ, որ կարող ենք մինչև եզրափակելը մեր այսօրվա հանդիպումը տալ մեր հետևորդներին, շատ պրակտիկ ու շատ արագ կիրառվող ինչ-որ մի բան, ուզում եմ այնպիսի բան ասենք, որը որ օրինակ կոգնի հենց արագ չարձագանքելու, հերթի մեջ ենք, չգիտեմ, ինչ-որ մեկը մեր դիմացով հերթը կտրելով անցավ, ավելի շուտ սպասարկվեց, փողոցում այդ նույն ձայնային ազդակը ինչ-որ մեկը սեղմեց, մեզ շտապեցնում է, մենք ռեկին ենք,
Մի վերջո տուն ենք եկել, չգիտեմ, կինը, ամուսինը ինչ որ մի բան ասեց, այ այ միջապես չարձագանքելու համար, ինչ որ մեթոդ կա թե չէ։ Այսինքն ես պատրաստ եմ լսելու, եթե ուրիշ քաղաքներ ունես, բայց առաջին բանը անձնական չառնել է այդ։ Եթե գնաս խորունք շունչ անել, ցևով տուն քեզի աֆերմացիա կամ գտնես տուն քեզի այս աշխարհին վերջի, 5 րոպե հետո ալ եթե ուդեմ բիդի չմահանամ, ես մասնավոր ինձ ուղված իմ իգոյի թեմ մասնավոր բան չէ, այդ անց ինձ չի աջանչնար, ինչու անձնական առնեմ, և ես իմ գարելիս ընեմ, որ ես ինքս կարավարեմ, ես չեմ բոլոր անձանոտներին կարավարեմ, բայց եթե ես ինքս կարավարեմ, արդեն ամենեն հարուստ անցնեմ։ Ինչ լավ եզրափակիչ խոսք այսօրվա մեր հանդիպման համար, իսկապես բոլորս մնանք աշխարհի ամենահարուստը, այսինքն կարողանանք կառավարել մեզ, այդ դեպքում ոչ մի թշնամի մեզ կառավարել չի կարող, այո, եւ այդ դեպքում իսկապես մենք կլինենք ամենահարուստը նաեւ մեր ներքին էներգիան ոչ թե զայրույթին ուղղելով, այլ սիրելուն ուղղելով։ Այո, իրար սիրել, իրար ներողամիտը լալ, իրար թեմ, մարդկային ենք, դժվարություններ ունենանք և արտահայտենք, իրարու հետ խոսինք, այն ձևով, որ իրարու գարեկցանք ցույց տալ, ոչ թե ասելով, օ, ինչու հիասթափվեց, ամեն փոքր բաներից ազդվում ես, օ, այդպես միս կա, սկացումները նորմալ են և բոլորսալ ունենք, միան պետք է սովորենք ինչպես անոնք կառավարել, և միասին ավելի լավ ենք կառավարում։ Ինչ, կառավարենք մեր զայրույթը ու հանդիպենք հաջորդ անգամ, կարծում եմ ավելի հետաքրքիր թեմաներ կգտնենք զրուցելու հույզերի մասին և մեր առօրյա խնդիրների մասին, որովհետև ամեն անգամ դոկտորանին հենց առօրյա խնդիրների լուծումներ է տալիս։ Այո, շատ շնորհակալ եմ Մարիետա ջան։ Ես եմ շնորհակալ, որ միացաք այսօր։ Բարի օր քեզ։ Bye bye.